պետական բյուջեները մեր եւ Վրաստանի, մեր եւ Վրաստանի պետական բյուջեները համադրելի են, մոտավորապես նույն կարգի թվեր են, բացեք եւ տեսեք Թբիլիսի եւ Երևանի բյուջեների տարբերությունը։ Թբիլիսին ինչքան շատ է եւ Երևանը ինչքան քիչ է իր համեմատ։ Սա ինչ է նշանակում։ Եվ սա միայն Թբիլիսին չի։ Սա Ախալցխան է, Ախալքալակն է, բոլոր վրացական քաղաքներն են, որոնք որ ստանում են մաս հանումներ, որպեսզի իրենց հենց առաջնային օղակում ստեղծված խնդիրները լուծեն։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, այս օրենքի փոփոխությունից հետո, որին պարզ է, որ պետք է ընդդիմանա ֆինանսների նախարարությունը, չգիտեմ, չնայած անկեղծ ասած չեմ հասկանում ինչի է պարզ, չեմ հասկանում։ Երևանի քաղաքապետարանը, այն որ ասում են, հա, Երևանի քաղաքապետարանը միշտ շատ ֆինանսավորում ենք տվել, իսկ մնացած համայնքներին քիչ։ Ժողովուրդ ջան, Երևանի, բացի նրանից, որ մնացած համայնքներին գրեթե չենք տվել, Երևանի քաղաքապետարանին էլ ենք խայտառակ քիչ տվել ֆինանսավորում։ Խայտառակ, այսինքն բոլորին ենք քիչ տվել։ Բոլորին։ Սա մեր բյուջեի գերկենտրոնացվածության խնդիրն է։